Բարձրացան ներքակապական մեկ հարց, Ռոբերտ Քոչարյանը որոշել է ընտրություններին մասնակցել եւ կրել, ինչպես ինքն է ասում։ Բա ինչպես է կօրինակ դուք գնահատում նրա շահույթը, արդյոք նրա շուրջ համախմբում կլինի թե ոչ։ Գիտեք, ես իմ պարտքը չեմ համարում Ռոբերտ Քոչարյանի տեսակետները մեկնաբանելը։ Ինքը թիմակիցներ ունի, Ռոբերտ Քոչանը կարծում եմ գիտի, որ այս ընտրությունները խորհրդարանական են։ Եվ անհատական չի, որ ինքը մասնակցում է։ Մենք մասնակցելու ենք հանրապետություն կուսակցությունով։ Ռոբերտ Քոչյանը ումով կմասնակցի, նրանով էլ, եթե օրենքը թույլ կտա իրեն մասնակցելու, որ մասնակցի, ես որևէ խնդիր դրանում չեմ տեսնում, երբ որ կմասնակցի, տեսակետներ կասի, այդ ժամանակ էլ կպատասխանեմ։ Իմ հանրապետության կուսակցության համար բացարձակ միևնույն է, որովհետև այն մարդիկ, ովքեր իրենց քվեն տալու էին հանրապետության կուսակցությանը, որևէ պարագայում ձեռքներն էլ կտրես Ռոբերտ Քոչյանին չեն տա։ Այն մարդիկ, ովքեր իրենց քվեն տալու էին Ռոբերտ Քոչյանին, ձեռքներն էլ կտրես հանրապետության կուսակցությանը չեն տա, այնպես որ այդ թեմայով թող մտածի Վազգեն Մանուկյանը, չգիտեմ, թող մտածի հայրենիք կուսակցության նախագահը, թող մտածի Սերժ Սարգսյանը կամ Միքայել Մինասյանը, թող 17-ում մտածեն, ինչ են անելու, ինչպես են անելու եւ այլ, այս խնդիրները իրենց դաշտում են, բացարձակ մեր դաշտում չէ։ Բացարձակ նաեւ նշեցիք, որ հակառակորդի դիշնամին կրկնում է 21-րդ դարի արդիականացված զենքերով, մենք մնացել ենք 20-րդ դարի զենքերի հույսին, այսպես ասած, ի՞նչն էր խնդիրը, որ անգամ թե իշխանապողությունից հետո մենք չկարողացանք անցնել այդ 21-րդ դարի նոր զենքերի։ Գիտեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ մենք ինքներս այդ երկար ժամանակ ինքնախապեությամբ էինք զբաղվում, համարելով, որ Ռուսաստանը մեզ կօգնի պատերազմը կանգնել, որ հրապարակ է մտնում Իսկանդիրը, բոլորին թվում էր, թե Իսկանդիրը ատոմային բոմբ է, ու ամբողջ պատերազմի ընթացքում ամենաշատ գրառումները հետ էր, բա ինչի Իսկանդիրը չի գրառում։ Այսինքն մտածում էին այդ ինքնաթիռները, որ առել են ռուսական զորքը, Իսկանդիրը, հայկական բանակի խիզախությունը, հայկական զինվորը առանց ավտոմատի էլ ադրբեջանցի զինվորին կախտի, որտեղ նա կռվել չգիտի։ Այս ամեն ինչը ինքնախապեության, ինքնահուսադրման, ինքնադրսևորման ձև էր դարձել բոլորիս համար։ Ես մասնակցել եմ վարչապետի մոտ երկու նիստերին, որը արվել է արտախորհրդարանական ուժերի մոտ, եւ այդ ժամանակ պետակառվել մինչև դեռ։ Որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում բացառությամբ մատերի վրա հաշված մարդկանցից, ովքեր ասել են, որ լավն են ղեկավարով, ոչ թե ժամանակ է ձգում, այլ խնդիր է լուծում։ Իսկ այդպիսի մարդիկ եղել են, ես էլ եմ այդ մարդկանցն եմ պատկան։ Բազմաթիվ անգամներ հարցազրույցներ եմ տվել ու ասել եմ, որ մադրիդյան սկզբունքները կարող են հիմք դառնալ հետագա բանակցությունները շարունակելու համար, որ ցանկացած բանակցություն շատ ավելի ձեռնատու է, քան պատերազմ։ Դժբախտաբար մարդիկ այդ ամեն ինչին նայել են մատերի արանքով։ Ինչի՞ եմ ես այդպես արել, որտեղ իմ եղբայրս Վազգենը դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո Հանրապետականի համագումարում ասում էր, մենք պիտի կարողանանք ապացուցել, որ մենք էինք ճիշտ։ Ցավոք հոկտեմբերի 27-ը ցույց տվեց, որ ինքը էլ ապացուցի։ Վազգեն Սարգսյանը գնաց վարչապետ, որովհետև տեսավ, որ պետությունը չի հասցնում բանակին, որ Հայաստանի տնտեսությունը ետ է մնում ու չի կարողանում վերազինել իր բանակը, այնպես այն զենքերով, որով անում է Ադրբեջանը։ Հակառակ դեպքում ինքը կմնա պաշտպանության նախարար իր կայացրած բանակում, որի պտուղներ արդեն իմանում։ Խնդիրը սրանում է, դրանից հետո եկած մարդիկ բոլորը սկսեցին հույսները դնել Ռուսաստանի վրա, խնդիրները լուծել այնտեղ, ռազմավարական ընկերոջ հետ փոխհարաբերությունների ենթատեքստում, դրանով նաև իրենք իրենց հույս տալ, ու այս խնդիրը գնաց ու գնաց, ու մտածում էինք, որ հաղթացենք ու հաղթացել մնալու ենք, ու Ադրբեջանը չի համարձակվի երբեք, որ համարձակվի էլ Ռուսաստանը կկանգնեցնի, բայց արդեն ակնհայտ էր 2016 թվականից, ու ես բազմաթիվ անգամներ եմ ասել, որ մեր ռազմավարական գործընկերոջ առաջարկած ծրագիրը ու Ադրբեջանի ու Թուրքիայի առաջարկած մոդելը, Լավրովյան ծրագիրը, ամբողջությամբ համընկնում է իրար։ Եվ այստեղ ամբողջ խնդիրը նրանում էր, որ պիտի ռուսական զորքը մտներ Արցախի տարածք, ու ինքը պիտի մտներ փրկիչի կերպարով, որ փրկում է մեզ ցեղասպանությունից, իսկ մենք պիտի հասնենք ցեղասպանության, որ իրենք մտնեին մեզ ցեղասպանությունից փրկելու, որ աշխարհին էլ ասեին, գիտեք ինչ, եթե չմտնեինք,
ապա ցեղասպանություն էր լինելու բռնի տեղահանություն, հետևաբար որևէ մեկը չմեղադրեք մեզ։ Բայց դա ասում է ավելի շուտ էինք առաջարկել պատերազմը կանգնեցնելու հոկտեմբերի կեսերին, Հայաստանի վարչապետը չի համաձայնվել։ Պուտինը թող ասի, որ առաջին հանդիպումը, երբ որ իրենք արեցին Լավրովի գլխավորությամբ պատերազմը դադարեցնելու, մեկ օր ընդամենը տևեց, եւ այդ հրադադարը խախտեց Ադրբեջանը, եւ նույն Պուտինն ու Լավրովը ոչինչ չասեցին Ադրբեջանին։ Իսկ Թուրքիան անդադար ասում էր, որ առաջ տղեք։ Իսկ սրանք չէին ասում, ասում են, չէ, գիտես ինչ, արի կամ լրիվ տուր, Շուշին էլ ներառյալ, կամ չէ պատերազմը չի դադարելու, ինչ է, գաղտնիք է։ Ինչ պատերազմը դադարեցնելու հնարավորություն եղել է ու չի դադարեցվել, ու դուք հավատում եք դրա։ Բայց եթե բնակեցվեր ադրբեջանցիներով եւ մնար հայկական կողմի վերահսկողությունը։ Գիտեք, ես եթեներով հարցերի չեմ պատասխանում, առավել եւս այդ խնդիրներին, այդ բանակցություններին ես տեղյակ չեմ։ Ես չգիտեմ ինչպես է առաջարկվել այդ հարցերը, տվեք այն մարդկանց, ովքեր կոնկրետ տեղյակ են, որ կոնկրետ գործընթացին, կոնկրետ առաջարկությունը լսել են դրա պատասխաններով։